Բարև ձեզ։ Ժողովրդավարություն եւ մարդու իրավունքներ հաղորդաշարը ամփոփում է տարին։ Հաղորդաշարը տարիներ անց արդեն մարզային հեռուստաընկերության եթերում վերսկսեց իր ընթացքը։ Առաջին թողարկումը սկանդալային էր։ Հանրապետության տարբեր մարզերում բողոքի ալիք էր բարձրացել։ Փաստաբանների միստ վարձանգված բողոքում էր դատական համակարգի անկատարությունից եւ ինչպես իրենք էին պնդում անօրեն գործունեությունից։ Տարբեր մարզերում, այդ թվում Լոռիում, փաստաբանների պալատի անդամները ասուլիս հրավիրեցին, ցույցարեցին դատարանների դիմաց, Վանաձորում նրանք երթով հասան մինչեւ Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարան։ Արդյոք թե գնում ենք ժողովրդավարության զարգացման ճանապարհով, պարոն Հակոբյան, տարիների ընթացքում որոշակի ձեռքբերումներ եղել են, բարեփոխումներ են եղել, ասենք հենց դատական համակարգում եւս բարեփոխումներ եղել են, ի՞նչն է պատճառը, որ ցեզ տեղում դոփում է կարծեք թե համակարգը։ Ուրեմն ասեմ ձեզ, այն որ արդարադատության դեֆիցիտ կա հասարակության մեջ, կարծում եմ ոչ մեկի համար գաղտնիք չէ, եւ իրականում այդ արդարադատության դեֆիցիտի առկայությունը նաև բարձրացանվել է հենց դատական համակարգի բարձրաստիճան ներկայացուցիչների կողմից, ինչպես նաև իշխանության ներկայացուցիչների կողմից, եւ այս տարվա ազգային ժողովի ընտրություններից առաջ գրեթե բոլոր պատգամավորները իրենց նախընտրական քարոզարշավներում բարձրաձայնում էին այդ հարցը, որ առկա է դատական համակարգի նկատմամբ անվստահություն, պետք է գործուն միջոցներ ձեռնարկվեն, որպեսզի այդ անվստահությունը վերացվի, բայց ես չեմ կարող կոնկրետ ասել ինչու է հիմի այդպես, որ դատական համակարգը այս պահին խորացել է ճգնաժամը, եւ դուք ճիշտ նկատեցիք, կարծես թե դոփում է իր տեղում, եւ կոնկրետ փաստաբաններս որևէ առաջընթաց չենք նկատում։ Ժողովրդավարության տեսանկյունից բազմաթիվ խնդիրներ դեռևս ունենք։ Դեռևս ունենք եւ դեռևս այդ ուղղությամբ շատ մեծ աշխատանք պետք է տարվի։ Թե պետական կառավարման բնագավառում, թե օրենսդիր մակարդակում, թե նաեւ դատական իշխանության թևում։ Եվ այս առումով նաեւ պետք է նշեմ, որ քանի դեռ դատական իշխանությունը չի գտնվում այն մակարդակի վրա, որ կարող է փող զսպել, հավասարակշռել եւ վերահսկել օրենսդիր եւ գործադիր իշխանություններին, մենք ժողովրդավարության ինչ-որ իդեալական տարբերակների բացարձակ զարգացման կամ, չգիտեմ, գոնե բավարար զարգացման առումով չենք կարող ասել, որ ունենք հաղթանակներ եւ գրանցված հաջողություն։ Խնդիրը ավելի շատ ինչի հետ է կապում։ Խնդիրը կապում եմ նրա հետ, որ դատական համակարգը անընդհատ հանդիսանում է տարբեր քաղաքական իրավիճակների զոհը, այսինքն անընդհատ ընտրությունից ընտրություն դատական համակարգի նկատմամբ մարտահրավերներ են ներդվում, եւ այդ մարտահրավերները դատական համակարգը չի կարողանում հաղթահարել։ Եվ այս առումով, եթե նայենք, թե ինչ իրավիճակներ ենք ունեցել, կտեսնենք, որ ամեն ընտրությունից առաջ դատական համակարգը կանգնել է լուրջ մարտահրավերների առաջ, եւ այդ մարտահրավերները դատական համակարգին հետ են մղել մի քանի տարի հետ, հետո ընտրություններն անցել են, դատական համակարգը սկսել է քայլ առ քայլ, քայլ առաջ զարգանալ, նորից ընտրություններ են տեղի ունեցել, նորից այդ համակարգը իր մարտահրավերներով հետ է մղվել։ Ես պետք է ուղղակի, քանի որ առիթ է ստեղծվել, հույս հայտնեմ, որ առաջիկայում նորից ընտրություններ են սպասվում, եւ հույս ունեմ, որ այս անգամ ընտրությունները որևէ կերպ, որևէ մարտահրավեր չեն ստեղծի մեր դատական համակարգի համար, եւ դատական համակարգը կսկսի զարգանալ իր բնականոն հունով։ Օրենսդրական եւ իրավական դաշտում փոփոխությունները, ձեռքբերումներն ու բացթողումները մշտապես հաղորդաշարի ուշադրության առանցքում են։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության հռչակման օրը տոն լինելուց բացի նաեւ անցած ճանապարհը վերհիշելու եւ տարիներ անց նաեւ փոփոխությունները քննարկելու առիթ էր։ Սահմանադրությունը գործեց Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների տեսակետից չբերեց ամենաբարձր պայմանների, մենք ունենք մարդու իրավունքների մասնական խախտումներ ունեցանք եւ այլն եւ այլն, բայց մենք պետք է հաշվի առնենք, որ մենք ծանր ժամանակաշրջան ենք ապրել եւ այդ ծանր ժամանակաշրջանում սահմանադրությունը ինքը մեզ համար ուղեկից է եղել։ Սահմանադրությունը այսպես չի կարող վերացական փաստաթուղթ լինել, ինքը կենթանի օրգանիզմ է, այսպես ասած, եւ ինքը աշխատեցնում է ամբողջ համակարգը։ Եթե մենք նկատենք, թե սահմանադրությունը ընդհանրապես ինչ նպատակ ունի եւ սահմանադրությունը ինչ է ընդհանրապես անում երկրում, հա, այս դեպքում պետք է մենք սահմանադրությունը բացենք եւ սահմանադրությունը անպայման կարդանք։ Ցանկացած ժողովրդավարական երկրում սահմանադրությունը քաղաքացիները
մեծ ամասամբ կարդում են եւ հասկանում դա։ Հենց դրա մասին էի ուզում խոսենք, այդ շրջանում թողնենք դեռ այս շրջանը, այդ շրջանում ինչեւ բարեփոխումները այդ տարիներին որքանով էր մեր ժողովուրդը տեղյակ իր սահմանադրությունից, որքանով գիտեր կամ որքանով էր դա նրան հետաքրքիր, ինչն էր պատճառը։ Ես կարծում եմ, որ սահմանադրությունը շատ քիչ մարդ էր կարդացել այդ ժամանակա ընթացքում, հաշվի առնելով, որ մենք ունենք հացի խնդիր եւ պատերազմական խնդիր ունենք, պատերազմում ենք եւ ունենք կերակրելու հասարակությանը, կերակրելու խնդիր եւ սահմանադրությունը բնավ որևէ մեկին, բացի գործող այդ պահին իրավակիրար մարմինների կողմից, մնացածը չէին կարդում եւ բնական է, ինչպես նշեցի, ես մարդիկ ունեին հացի խնդիր։ Բայց մենք որպեսի հենց սահմանադրության այդ խնդիրը օգտագործելու տեսակետից մենք հասկանանք, թե ինչի համար պետք է այն օգտագործվի, ես կարծում եմ պետք է անպայման իմանալ, թե սահմանադրությունը ինչ նպատակ ընդհանրապես ունի, ինչ նպատակ է դրվում սահմանադրության առջև, կամ սահմանադրությունով ինչպեսի նպատակների ենք ուզում հասնել։ Սահմանադրությունը ունի երկու հիմնական նպատակ, կարող են իսկ հնադատել, բայց այդ սահմանադրության երկու նպատակներից առավել նպատակներ գոյություն չունի, նրանք բոլորը հացանցյալ են։ Սահմանադրությունը իր մեջ ֆիքսում է մարդու իրավունքների նվազագույն չափը, այսինքն այն իրավունքները, որը պետությունը պարտավոր է իրացնել կամ զերծ մնալ այդ անձի ազատությունների մեջ միջամտելուց, որոշակի սահմաններ, որոնց ավել իրավունք չունի միջամտելու, և մեխանիզմներ այդ իրավունքները իրացնելու համար։ Տարածքով փոքր Հայաստանում տարատեսակ խնդիրների շարքում բնապահպանական խնդիրներն իրենց զգալի բաժինն ունեն։ Ժողովրդավարության կարևորագույն հենասյունը մարդու քաղաքացու իրավունքների գերակայությունն է։ Պետությունը պարտավոր է հարգել և պաշտպանել օրենսդրորեն ամրագրված նորմերն ու իր քաղաքացուն։ Սակայն այս ոլորտում թերություններն ու բացերը մարդու իրավունքների ոտնահարումը զգալի չափերի են հասնում։ Շարունակում են ոչնչացվել անտառները, զարգացող հանքարդյունաբերությունն աղտոտում է օդային և ջրային ավազանները, հեկերի շինարարությունը երբեմն իրականացվում է ոչ թույլատրելի վայրերում։ Իրադարձություններին հետևեց նաև մեր ստեղծագործական խումբը, ներկայացրեց կողմերի տեսակետները, բնապահպան ակտիվիստների պահանջները, շահագրգիռ կողմերի բոլոր մեկնաբանությունները։ Ավելի շատ օրենքն է պետք խստացնել, թե իրականում խնդիր ունենք օրենքի կիրարկման հետ կապված։ Իրականում երկուսն էլ կան, որ օրենքն էլ արդեն իսկ խիստ չէ, որովհետև իհարկե բավականին խիստ օրենսդրություն ունենք, որովհետև բարձր դրույքաչափեր կային և մինչև 300,000 մեկ ծառի համար, մեկ ծառի հատման կամ 3 միլիոն մեկ կենդանու վնասելու համար դույժուտ ու գանքներ են։ Պաշտոնյաներին առանձին ձևով էր, իհարկե դա հանդես է գալիս, թե ով է դուգանքի չափը հասարակաղակացիներին առանձին, ով է իրավախախտումն իրականացնել, ֆիզիկական անձանց համար մի դրույքաչափ և իրավաբանական անձանց համար այլ, և պատասխանատու պաշտոնյաների համար արդեն վարչական պատասխանատվություն և այլն։ Սակայն կա նաև օրենքի կիրարկման խնդիրը, որ օրենքները որքան էլ որ կատարյալ լինեն, դրանց իրագործելն է բերում լավ արդյունքի, օրենքները իրագործումն է։ Այսօր Հայաստանում մի վիճակ է ձևավորվել, երբ որ տպավություն է ստեղծվում, որ մարդիկ չեն վախենում օրենքը խախտելուց բնապահպանական առումով, ու դրա վառ ուրեմն ապացույցը հենց ապօրինի անտարհատումները, ապօրինի որսը, անտառ օգտագործումը ընդհանրապես, և այս առումով մենք էլ շատ առաջարկներ ենք լսել, շատերը լսել ենք, որ պետք է խստացնել օրենքները և պատժամիջոցները, բայց պատժամիջոցով չի միայն, որ հարցը պիտի լուծվի, իմ կարծիքով շատ կարևոր է հասարակության մասնակցությունը, որովհետև հենց մենք ինքներս ենք այդ հասարակությունը ինքն է, էլի ոնց ասած, հասարակության մեջից է, որ այդ խախտումները ի հայտ են գալիս, ու դրանք շատ դեպքերում էլի կապված են շատ բարդ խնդիրների հետ, օրինակ նույն ծառահատումները, մենք գիտենք, որ շատ մարդիկ ուղղակի ճարահատյալ տաքանալու խնդիր են լուծում, շատ դեպքերում նաև ոչ տաքանալու համար, բայց ինչպես ասվում է, այո, այսօր արդեն այդ տաքանալու համար ծառահատում է, որ գյուղացին գնում է իր համար մի քիչ ցախ աբերեմ ասած, մանավանդ որ պետությունը որոշակի անվճար հատված տրամադրում է, գյուղացին շատ դեպքում խնդիր չունի, բայց այդ խնդիրը, որ արդեն բիզնեսն է մտնում այս ոլորտի մեջ և հարստանալու մոլուցքն է ստիպում, որ անտառները անխնա ձևով հատվեն։
Ընտանիքը պետության փոքրիկ մոդելն է, այստեղ ձևավորվում է քաղաքացին, ստեղծվում են օրենքներ, փոփոխվում կամ պահպանվում են հները։ Այս փոքրիկ կառույցներից ներս կատարվողը երբեմն լավագույնների շարքից չէ։ Բռնությունն ու անհարգալից վերաբերմունքը միմյանց հանդեպ սեռային անհավասարության պատճառներն ու հետևանքները վաղուց խնդրով զբաղվող մարմինների ու հասարակական կառույցների ուսումնասիրության առարկան են։ Մեր հասարակության մեջ ավելի շատ ընդունված է, երբ որ բռնության մասին խոսում ես, իրենց թվում է, թե բռնությունը դա միայն ֆիզիկական ծեծն է։ Բայց շատ հաճախ մեզ դիմում են եւ դիմողների 70%-ը ավելի շատ բողոքում են հոգեբանական բռնությունից, որովհետեւ եւ սեռական բռնության ժամանակ, եւ տնտեսական բռնության եւ հոգեբան եւ ֆիզիկական բռնության ժամանակ հոգեբանական բռնությունը զուգահեռ գնում է։ Այսինքն այդ բոլոր բռնությունների ժամանակ մարդը ավելի շատ հոգեբանական բռնության է ենթարկվում, ինչ առումով ֆիզիկական բռնությունը կապտուկները լավանում են։ Ասենք սեռական բռնության ժամանակ մարդը որոշ ժամանակ անց էլի ասենք բայց հոգեբանական, այդ հոգեբանական նվաստացումը եւ այլն իրեն մոտ նստվածք է տալիս, դրանից պիտի ձերբազատվի կինը։ Իսկ ձերբազատվելու համար ինքը պետք է անպայման խոսի այն մասնագետների հետ, այն մարդկանց հետ, ովքեր կարող են իրեն օգնել։ Շատ հաճախ այսպիսի մի կարծիք կա, ասում են, սովետական տարիներին, երբ որ մենք չունեինք հոգեբաններ, ինչպես էին մարդիկ կարողանում այդ իրավիճակից դուրս գալ։ Այս ժամանակ հոգեբանի դեր էր տանում, ես ձեզ ասեմ, հարևանուհին, մայրը, քույրը, որովհետև իրենք իրենց դարդը, իրենց խնդիրը կիսում էին նրանց հետ, բայց ի տարբերություն հոգեբանի, շատ հաճախ, երբ որ խոսում ես ոչ մասնագետի հետ, անկախ իրենից կարող է վնաս տալ ավելի, որովհետև հոգեբանը, երբ որ խորհրդատվություն է անում, նա շատ լավ հասկանում է տվյալ կնոջը ինչ է անհրաժեշտ։ Գոյություն են հոգեբանական տարբեր մեթոդներ, որ օգտագործում են ունկնդրման մեթոդը, ապրումակցումը, օգտագործում են տարբեր հոգեվարժանքներ, որպեսզի կնոջը կարողանան այդ իրավիճակից հանել։ Իսկ բարեկամը շատ հաճախ իր այդ չափից դուս հետաքրքրասիրությամբ, խորհուրդ տալու ցանկությամբ, այդ մոլուցքով շատ հաճախ ավելի մեծ վնաս է տալիս տվյալ անձնավորությանը։ Իսկ տնտեսապես ճնշումը սա եւս բռնության տեսակ է։ Իհարկե բռնության տեսակ է, որովհետեւ ունեցել ենք մենք դեպքեր, երբ որ կինն ասել է, որ ամուսինը իրեն ընդհանրապես թույլ չի տալի տնից դուրս գալ, որովհետեւ ասում է, ես տան համար ինչ որ պետք է գնում եմ, ես ինչ որ պետք է անում եմ, դու տանը նստի ու զբաղվի միայն քո երեխաների խնամքով։ Այն աստիճան, որ ինքը երբևէ իրեն ցանկությամբ որևէ զգեստ անգամ չէր գնել, եւ ասում է, եղել են ձմեռներ, մի քանի ձմեռ, որ ինքը վերա ուչի ունեցա, որտեվ ամուսինն ասել է, որ քո ինչին է պետք վերարկուն, մեր նույնը դու տնից դուրս չես գալի։ Բայց երբեք ամուսինը նրան չի հայհոյել, չի ծեծել, բայց կինը եղել է տնտեսական ահավոր կախման մեջ։ Հաշմանդամություն ունեցող անձինք հասարակության լիարժեք անդամ լինելու բոլոր իրավունքներն ունեն, սակայն իրավունքը մեկ բան է, այն կյանքի կոչելը մեկ այլ։ Ինչ է անում պետությունը այս մարդկանց համար համապատասխան պայմաններ ստեղծելու համար, թե քահարթակների բացակայությունը թույլ չի տալիս օգտվել ազատ տեղաշարժվելու իրավունքից, տեսողական խնդիրներ ունեցողների համար բրալյան կաղապարների, խուլ ու համրություն ունեցողների համար սուբդոթարգմանության բացակայությունը սահմանափակում է նրանց տեղեկատվություն ստանալու իրավունքը։ Մեր հաշմանդամություն ունեցող անձանցից հիմնականում 60%-ն է, որ պետության կողմից տրամադրած անվասայլակներից օգտվում է, մնացածը կամ ինքնուրույն են ձեռք բերում կամ կազմակերպություններն են տրամադրում։ Ինչն է պատճառը, պարոն Ջաղինյան, եւ որքանով է համապատասխանում ըստ ձեր իրականությանը ձեր տեսակետը։ Ես այդ վերլուծության ծանոթ եմ, բայց թե դա որ չեն օգտվում կամ տարբեր ձևերով, այսինքն հնարավոր է պետությունը բերում է մի ստանդարտ տիպի սայլակներ, գուցե նրանք օգտվում են ուրեմն էլեկտրոնային կառավարումով, այսինքն այդտեղ մարդկոցներ կան եւ դա պետությունը չի տալիս, դրանք ուղղեթե բավականին թանկ են, եթե մարդը հնարավորություն ունի, այսինքն տեղաշարժվելու, հնարավոր է որ մարդը ով անվասայլակին է, բացի շարժվելու կարողության սահմանափակում նաեւ ձերքի նաև սահմանափակում ունի, այսինքն նրան պետք է պարզապես, եթե մի ձերքը աշխատում է, այդ ձերքով նաև կառավարի։ Հենց այդ մասին էր հարցս, որ ասում էի համապատասխանեցի։ Դրանք արդեն մասնավոր դեպքեր են, որոնք հնարավորություն են գտնում կատարում են դա, բայց ասեմ, որ մեր քաղաքում կան մարդիկ, որոնք մեր քաղաքում եւ մարզում, որոնք էլեկտրոնային կառավարումով այդպիսի անվասայլակներին օգտագործում։ Իսկ
կան հաշմանդամություն ունեցող անձանց մեջ այնպիսի քաղաքացիներ, ովքեր անբարեխիղճ են կամ հարազատն է անբարեխիղճ, ասեմ ինչու եմ տալիս հարցս, որովհետև Արան նույն Արան կազմակերպության ղեկավարը վերջերս մի ցավալի փաստի էր հանդիպել, որ թերթերից մեկում հայտարարություն էր կարդացել, որի մեջ անվասայլակի հայտարարություն էր տրված վաճառքի, ընդ որում իրենց կողմից տրված անվասայլակի, երբ ունեցածը թաքցնում են և գալիս են նորից անվասայլակ ստանալու, դուք ծանոթ եք նման դեպքի և որն է պատճառը ձեզ նման հոգեբանության մարդկանց կողմից և ինչպիսի քայլեր են ձեռնարկվում, որ որքանով կարող եք վստահ լինել, որ պետության կողմից տրամադրվածը նույն ճակատագրին չի արժանանում։ Ես հարցը հասկացա, ուրեմն սայլակները տրամադրում պետության կողմից։ Եթե քաղաքացին արդեն չի օգտագործում տարբեր պատճառներով, հնարավոր է նաև մահանա, հնարավոր է 4 տարին մեկ պետությունը այդ հնարավորությունը տալիս է, որ մարդը սայլակ ձեռք բերի նոր թղթով։ Մարդը, եթե իր 5 սայլակը չի ուզում, չի փոխանցում, չի տալիս, այսինքն չի վերադարձնում, չնայած ցանկալի որ վերադարձնի, ասեցի, որ երկրորդ խմբի հաշմանդամներին Արանի միջոցով մենք կարողանում ենք տալ այդպիսի մարդկանց։ Իսկ եթե ոնց որ մենք չենք սահմանափակում նրա իրավունքը, նա դա իրենն է։ Իսկ եթե տա շատ լավ կլինի, մենք կարող ենք նաև ուրիշներին փոխանցել։ Իսկ եթե մարդը դա ուրեմն երևի մտածում է, որ նորը վաճառեմ, օրինակ եթե ստացել է, նորը վաճառեմ, կան մարդիկ, որոնք ընդհանրապես առաջին խմբի հաշմանդամ չեն, բայց երկրորդ խմբի հաշմանդամ կամ տարբեր ընդհանրապես հաշմանդամություն չունի, որոշակի ժամանակ 2-3 ամիս ընդհանրենք ուզում է կամ հարուստ ընտանիքների մարդիկ են, որոնք ուզում են պարզապես այդ մի քանի անա ու էժան տարբերակով երևի այդպիսի մարդկանցից կարողանում են գնել, դա մարդկանց իրավունքի սահմանափակում չէ, նրանք ամեն մարդ տարբեր ձևով է մտածում։ Բայց եթե ասենք ներկայացնեմ, որ կարիք ունեցող և հետո նաև… Դե հնարավոր է, ենթադրենք, ես չեմ կարող ասել, որոշակի գումար տալիս են, տալիս է, հիմի դա ինքը կարող է այն, որ ասում հնով յոլա գնա ու այդ ձևով նորը, բայց հնարավոր է նաև իր ահինը ծախի, դա ցանկալի չի։ Բայց հնարավոր է, որ ասենք մի կարգ հետո, բայց կան մարդիկ, ովքեր դրա կարիք ունեն, սակայն… Դե ասում եմ, պետությունը միայն սայլակ տալիս է առաջի խմբի հաշմանդամներին, երկրորդ խմբի հաշմանդամներին, մենք կարողանում ենք օգտագործած սայլակները տալ, այդ հնարավորությունը ուրեմն այդ կազմակերպության կողմից իրականանում է։ Իսկ ինչու է անվասայլակի հարցը այսպես լուրջ դրված, դա թանկ… Թանկ արժե, պարոն Քչյան։ Չեմ կարող ասել ինչ արժե, բայց որ ասում եք լուրջ է դրված, լուրջ չի դրված, ով դրա կարիք ունի պետականորեն հասնում է, նա բավարարում է, դրա կարիք պակասի խնդիր չունենք։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը Հայաստանի Հանրապետության կառավարության հետ համատեղ աշխատանքների արդյունքում հաստատեց ինտեգրված սոցիալական բարեփոխումների փաթեթը, որի արդյունքում իրականություն կդառնա մեկ պատուհանի համակարգը. սոցիալական ծառայությունների տարածքային գործակալությունները, զբաղվածության գործակալությունը, բժշկասոցիալական հանձնաժողովը ունենալու են միասնական տեղեկատվական բազաների շտեմարանների համակարգ ունեցող մեկ կենտրոն։ Սա քայլ առաջ է քաղաքացու իրավունքների ոտնահարման դեպքերը քչացնելու և նրանք քաշքշուկներից ազատելու համար։ Որ սոցիալական աշխատող արդեն խորությամբ զբաղվելու է բնակիչների հետ տարբեր տեսակի, հատկապես շեշտադրելով բարձր խոցելիություն ունեցող և ծայրահեղ դժվար կյանքի պայմաններում հայտնված անձանց, ներառյալ երեխաների իհարկե, և փորձելու է մշակել անհատական ծրագիր, փորձելու է նախ և առաջ հասկանալ այդ մարդու կարիքները, փորձելու է հզորացնել այդ մարդու սոցիալական ցանցը, որը ինչպես անհատներից աբաղկացած, հա, բարեկամներ, հարևաններ, այնպես նաև ծառայություններից։ Եվ սոցիալական աշխատողը փաստորեն, որին նաև կոչում ենք նաև դեպվարող, որը տարբերվում է այլ սոցիալական աշխատողներից, այդ մասնագետը զբաղվելու է արդեն անհատի բոլոր սոցիալական խնդիրներով և վարելու է գործը, ինչպես ասում են մասնագետները, սկզբից մինչև վերջ։ Եվ ի վերջո ինքը պետք է հասնի այն իրավիճակի, երբ որ սոցիալական խնդիրը, որը ծակելայի սկզբանը, պետք է մեղմանա։ Ես ձեզ բերեմ մի պարզ օրինակ, դուք կպատկերացնեք։ Մեկ անհատ, թե որոշակի ուղղորդման համակարգ պիտի գործի, որը համապատասխան մասնագետների հետ համալիր աշխատանք։ Հա, ուղղորդման գործընթացները ուղղակիորեն կապված են ես մեր թեմայի հետ, ես հանցում կկատարեմ դրան, բայց այդ անհատն է իր առանցքի շուրջ պատտվելու գործընթացը, պատկերացրեք, որ վերջնական պատասխանատվությունը իր կողմից է լինելու։ Այսինքն մեկ պատուհանի
համակարգ։ Գիտեք ոնց մեկ պատուամի համակարգը գործելու է, երբ որ մարդիկ ֆիզիկապես դիմելու են ցանկություն, բայց անհատի մասին եւ տվյալ խնդրի մասին տեղեկատվություն կարելի է հնարավոր է լինելու ստանալ այլ աղբյուրներից։ Եվ իրականում եթե ինչ որ մի պրոբլեմ է ստեղծվել, վատ իրավիճակ է ստեղծվել, պարտադիր չէ որ մարդը այցելի տվյալ համալիր կենտրոն։ Այդ տեղեկատվությունը դրա համար կարելի է ստանալ այլ շահագրգիռ ծառայություններից, եւ հատկապես մեր այսօրվա քննարկումը Վանաձորում վերաբերում է հենց սոցիալական ոլորտի ծառայությունների, երբ որ ասում ենք սոցիալական, մենք չենք համանապակվում աշխատանքի եւ սոցիալական հարցերով նախարարության շրջանակներում գտնվող ծառայությունների, այլ նաեւ առաջերտին դա կրթությունը եւ առողջապահությունն է նաեւ եւ սոցիալական պաշտպանությունը, այդ երեք ծառայությունների եւ շատ դեպքերում նաեւ ոստիկանության համագործակցված աշխատանքն է։ Տրաֆիկին կոչվող չարիքի դեմ պայքարում է ամբողջ աշխարհը, սակայն այն եղել եւ մնում է հանցավոր բիզնեսի շահութաբեր երակներից մեկը։ Մեր տարածաշրջանը անմասն չէ։ Մարդկանց առևտրին զոհ դարձածների քրեական կողմի բացահայտման խնդիրներով զբաղվում են իրավապահները, սակայն այս մարդիկ ունեն նաեւ պաշտպանության եւ հոգեբանական օգնության, հասարակության կողմից ընդունվելու եւ խարանից պաշտպանվելու կարիք։ Մեզ մոտ իրավիճակն ինչպիսին է, խոսել ու քննարկել ենք հաղորդաշարի շրջանակում։ Տրաֆիկինգի զոհը ինքը խնդիր ունի նաև աշխատասնուղի, հա, տրաֆիկյորի հետ կապված, որովհետև եթե ինչ-որ մեկը հետ է գալիս ու դիմում է մեզ ու ասենք այդ գործը ընթացք է ստանում, որովհետև մենք ունենք իրավաբան, որը որ զբաղվում է զոհերի գործերով ու մինչև դատական ատյաններ գնում է այդ ամեն ինչը, ու հիմա եթե արդեն տրաֆիկյորը տեսնում է, որ գործ ընթացք է ստացել, տրաֆիկյորը սկսում է վախեցնել տրաֆիկինգի զոհին, հա, կամ իր մոտ աշխատելու ընթացքում միշտ ասում է, որ եթե փորձվես ինչ-որ մի տեղ պատմես, ինչ եմ ես քո հետ արել, դու երեխաներ ունես, դու գիտես, որ ես քո տան տեղն եմ գիտեմ, ամուսին, այսինքն մարդուն վախացնում են, հոգեբանորեն սկսում են ճնշել, այդ ամեն ինչը ապաստանը իր վրա է վերցնում, այսինքն մարդը եթե խնդիր ունի տուն վերադառնալու, խնդիր ունի ինչ-որ մեկին տեսնելու հարազատներից, մարդը ապրում է այնտեղ այնքան ժամանակ, մինչև ինքը կվերականգնվի, հա, իր մոտ կլուծվի այդ խնդիրները հոգեբանորեն, ինքը կհասկանա, որ ինքը մեղավոր չի, որ ինքը ենթարկվել է տրաֆիկինգին, որ դրանից հետո մարդը գնում է տուն։ Իսկ իրավական հարթությունում նման խնդիրները հեշտ են լուծվում որպես պրակտիկա։ Հա, իհարկե, հեշտ են լուծվում, որ մենք դեպքեր ունենք, ահագին Վանաձորի դեպքեր էլ ունենք, երբ որ հավաքագրողները, տեղում հավաքագրողները իրենք ենթարկվել են քրեական պատասխանատվության, դատվել են, ստացել են իրենց պատիժը այդ մարդիկ։ Ոչ բոլոր դեպքերում են ստացվում այդ ամեն ինչը, որովհետև հիմա տեսեք, եթե մենք գործը արդեն տալիս ենք ոստիկաններին, ոստիկանություն է գնում գործը, հա, հետագայում արդեն իրենք իրենց աշխատանքն են կատարում, հա, այսինքն իրենք էլ պիտի տեսնեն այդ տվյալ անձը կատարել է էլի նման բան, չի կատարել, ինչ է պատահել, ինչի է արել, ու արդեն դա ուրիշ գործընթաց է սկսվում, եթե հերթը հասնում է դատական, արդեն նիստերի, մեր իրավաբանը անվճար պաշտպանում է զոհերին դատարանում, եւ ինչքան որ գործ ենք ունեցել, բոլոր գործերը կազմակերպությունը այսպես ասած չայել։ Ձեր կողմից կատարվում են վերականգնողական աշխատանքներ մարդու հետ, սակայն հասարակության ընկալումը մի քիչ այլ է, չէ՞ որ այդ զոհի վերջո հետո դուրս է գալիս հասարակություն, փոխվել է որևէ բան մեր հասարակությունում մտածողության մեջ, ինչպես են նրանք իրենց զգում հասարակության մեջ, քանի որ եւ ընտանիքում են շատ ժամանակ խնդիրներ ունենում ընդունել, չընդունելու, եւ նաեւ հասարակության մոտեցումն է այլ։ Հասարակությունը անհանդուրժողական վերաբերմունք ունի միանշանակ, որովհետեւ բոլորը ասում են, հա, լավ է եղել, թող իրան նորմալ պահեր, այդ ինչի եմ ես հիմա ասում, որովհետեւ հիմնականում աղջիկները, կանայք, որոնք ենթարկվում են տրաֆիկինգի ու դարձնում են հետագայում տրաֆիկինգի զոհ, իրենք ենթարկվում են սեռական բռնությունների։ Ու տրաֆիկինգի զոհ են դառնում Թուրքիայում կամ Միացյալ Արաբական Էմիրություններում, հա, այդ երկու ուղղվածությունն է մեր Հայաստանի աղջիկների մասին է խոսքը։ Ինչի հենց այնտեղ, որովհետև այնտեղ հասնելը շատ հեշտ է, ճանապարհը, հա, մենք բոլորս գիտենք, որ ուղակի ավտոբուսներով մարդը կարող է շատ հեշտ հայտնվել Թուրքիայում, եւ դրա համար մեծ գումարներ հարկավոր չեն։ Բայց հիմա տեսեք, մի բան է, երբ որ մարդը իրականում գիտի, թե կուզ եւ ես ընդունում եմ նաեւ այն հանգամանքը, որ աղջիկը միգուցե նաեւ ենթադրում է, որ ինքը պիտի գնա այնտեղ, օրինակ, զբաղվի մարմնավաճառությամբ, օրինակ,
Բայց մի բան է, երբ որ մարդը գիտի ինքը ինչ գործ է անելու եւ մի ուրիշ անելու է գործը, ստանալու է գումար։ Եվ մի ուրիշ բան է, երբ որ մարդուն խաբեությամբ հասնում են այնտեղ, թեկուզ եւ մարդը գիտակցում է ինչ գործի է գնալու, հա, բայց մարդուն խաբելով աշխատեցնում է եւ այդ գումարը վաստակում է մի ուրիշը, հա, տվյալ անձը ոչ մի գումար չի վաստակում։ Դրանից ելնելով կարա լինի դա արդեն տրաֆիկինգ, այսինքն շահագործում ուրիշին եկամուտ բերելու նպատակով։ Նման դեպքերը շատ են ձեր շահառուներից անկում։ Նման դեպքերը շատ են, կանանց դեպքերը շատ են, բայց ես ասեմ, որ մենք տղամարդկանց դեպքեր էլ ունենք, տղամարդիկ աշխատանքային շահագործման ենթարկվել են Ռուսաստանի Դաշնությունում, որոնց տարել են, էլի աշխատեցրել են, անձնագրերը ձեռքներից վերցրել են, գումար չեն վճարել, և մարդիկ մի կերպ մեր կազմակերպության շնորհիվ նորից հետ են վերադարձել իրենց տները։ Յուրաքանչյուր ժողովրդավար հանրապետություն պետք է ապահովի իր քաղաքացու առողջ ապրելակերպը։ Հոգեպես և ֆիզիկապես առողջ մարդը ամուր պետության երաշխավորն է։ Սպորտի և երիտասարդության նախարարության խնդիրը սպորտի զարգացումն ու մասսայականացումն է, սակայն այստեղ էլ ամեն ինչ անթերի չէ, խնդիրներ որքան ուզեք։ Ինչ են անում նախարարն ու նախարարությունը, տեսնում են խնդիրները թե ոչ։ Ժողովրդավարության և մարդու իրավունքների տաղավարում նախարարն անձամբ է պատասխանում։ Կա 174 մարզադպրոց Հայաստանի Հանրապետությունում։ Եվ հասարակական կազմակերպություն, դրանք առանձին են, բայց 174 մարզադպրոց, որից ընդամենը 25-ն է պատկանում սպորտի երիտասարդության նախարարությանը։ 3-ը թե 4-ը պատկանում են կրթության գիտության նախարարությանը, մենացածը տեղական ինքնակառավարման մարմիններին, դա կլինի մարզպետարան, համայնքապետարան, համայնք եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այդտեղ մենք խնդիր ունենք։ Խնդիրը ինչու՞ է կայանում։ Մարզպետարանում եկեք շրջենք մեր մոնիտորինգները, դա ցույց է տալիս, մենք նորից բարձրացնում ենք այդ հարցը։ Մարզադրոցի տնօրենները ոչ կրթություն ունեն, ոչ համապատասխան ատեստավորում ունեն, մարզիչները ընտրվում են խայտառակ ձևով, դիցուք 10 մարզիչ է աշխատում, հա, օրենքում աշխատավարձ է ստանում, բայց ընդհանրապես 3-ն են աշխատում, 7-ը պարզապես գրված են։ Համենք դրան նկատմամբ մենք վերահսկողություն չունենք։ Ու այդտեղ մենք ունենք խնդիր, մենք գնելով ընդհանրապես 3 միլիոն, հա, մենք ընդհանրապես 25 մարզադպրոցով ենք մասնակցում Եվրոպա աշխարհ և օլիմպիական խաղեր։ Իսկ այս ամենը համակարգված դաշտ վերելու կամ համագործակցության եզրը կամ այնպես արվի, որպեսզի ասենք մի իշխանության ներքո գտնվի այս դեպքում, հնարավոր խնդիրը հետևյալն է։ Մինչև այսօր այս հարցը շուտ ոչ մեկ չի խոսած, բայց այս խնդիրը 2003 թվականից է։ Ուրեմն 8 տարի, հա, 8-9 տարի այս խնդիրը կա մեր երկրում, բայց ոչ մեկ մինչև այս չի խոսած։ Ես բարձրացրել եմ եւ սպորտում ցան լուսում գտնել։ Լուսում գտնելու մի քանի տարբերակ կա։ Տարբերակը առաջի, որ օրենքում փոփոխություն անենք եւ պարտադիր յուրաքանչյուր մարզադրոցի տնօրեն հաստատում ստանա նաեւ սպորտի դասական նախարարության կողմից։ Դա մեկ։ Մարզիչների ատեստավորում, լիցենզավորում, ընդունում աշխատանքի անցկացնի սպորտի երիտասարդության նախարարությունը։ Այսպես չի, որ համայնքային բյուջեները տան մեզ, որ մենք դա կառավարենք, մենք դրան չենք ուզում, բյուջեն իրանց պայն, գումարները իրանց պայն, բայց այն մասնագիտական որոշումները, որոնք իրականում մասնագետներ, ուրիշ խնդիր բարձրացնեմ։ Եկեք դրանք բոլոր մարզպետարանները նայենք, ոչ մի տեղ չկա, բոլոր տեղերը սպորտը միացած է, չէ՞, կրթություն, գիտություն, մշակույթ, երիտասարդություն, դպրոցներ, բան, միացած է մի հատ վարչության մեջ, ոչ թե վարչության պետը բնականաբար կամ կրթության մասնագետը կամ մշակույթի, հա, լավագույնը, ու ընդը բաժնի աշխատող մի հատ, ասենք ունենք սպորտի պատասխանատու կասա, հա, մարզում։ Այդ մարդը ֆիզիկապես անհնար է, որ նա կարողանա այդ ամեն ինչը համակարգի։ Դա էլ է խնդիր։ Ես խոսում խնդիրները բազմացան, այս մի քիչ բաց ստացվեց, այդ պեսիմիստական ստացվեց, բայց մենք մեր խառնվածքով օպտիմիստ ենք եւ մենք ունենք այդ հնարավորությունները եւ կամքը, որպեսզի այս ամենը շտկենք եւ մենք կշտկենք դուք է մոտ ապագայում դա կզգաք։ Իսկ այս դեպքում այժմյան իրավիճակում որքանով է վերահսկողությունը հենց համայնքային կառույցներին, որոշակիորեն վերահսկողություն կա։ Իսկ ստե համեստորեն ձեռնպակմանամ եւ չեմ պատասխանել ձեր հարցին։ Ուղղակի չեմ պատասխանել, որովհետև չեմ ուզում ուրիշի ոլորտը, որպես ասած, իմ կարծիքը հայտնել։ Համեստորեն կլրեմ։
Ժողովրդավարություն եւ մարդու իրավունքներ հաղորդաշարն ամփոփեց տարին։ Բոլոր խնդիրներն ու քննարկված թեմաներն իհարկե հնարավոր չէր մեկ թողարկման մեջ մեկտեղել։ Փորձեցինք ներկայացնել կարևորագույնները դրանց միջոցով՝ իմի բերելով տարվա ընթացքում վերհանած խնդիրները, գտնված ու չգտնված լուծումները, ամեն անգամ հիշեցնելով, որ ժողովրդավարության եւ մարդու իրավունքների մեր հարթակում դատավորը ժողովուրդն է։ Ազնիվ գործեք արդար դատավճռի արժանանալու համար։ Ինչ նոր տարի։